Yeterim CBC FM'in orucuna yurtu arkumla xosa poğumotu Nigar Jamalı. Azərbaycanı araçın diqnoç, Heydraliyevi himladramina xaqah Mehriban Aliyeva ayhazlar arıçan bir acaq üçün Türkiye Ümer Karşarjist Dujasınari Heydraliyevi himladramin Marta Siriakan oknutiyan miknatiri Tireli Ağeti Godi. Adiknatiri Yer Karşarjist Dujasınarin Kirisun Vestonna Marta Siriakan oknutiyan qahasını Bırışkakan Paraganar Yev Sarkavurumlar Aytvum Tarbir Dığamicosunar Tıtvasınayın Dimaknar Filtrman Hamakarker Pira Kaper Voğnaşari Korsetner Patkaraknar Yevay Sarkavurumlar İnşpesta Kakus Այնպեսել վրաններ։ Թուրքիայում ավերիչ երկրաշարժի հետևանքով զոհվածների թիվը հասել է 12,391-ի։ Այս մասին տեղեկություն է տարածել Թուրքիայի արտակարգ իրավիճակների կառավարման գործակալությունը (ԱՖԱԴ-ը)։ Տարիրային աղետի հետևանքով վիրավորվել է 62,914 մարդ։ Հիշեցնենք, որ փետրվարի 6-ի առավոտյան Թուրքիայում 7.7 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ է տեղ ունեցել։ Ստորգետնյա ցնցումները լուսավերացություններ են առաջացրել Հաթայ, Գազիանթեփ, Քիլիս, Օսմանիե, Մալաթիա, Ադիաման, Շանլու Urfa, Diyarbakır, Adana ve Kahramanmaraş'ın hangilerim. Ադրբեջանը ինչպես նաև Իսրայելը, Սաուդյան Արաբիան, Կատարը, Քուվեյթը իրենց աջակցությունն են հայտնել։ Այս մասին Հաթայում իր ելույթում ասել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Նրա խոսքով ընդհանուր առմամբ Թուրքիայեն օգնություն է ուղարկել ավելի քան 60 երկիր։ Հեռախոսազրույցների ընթացքում նրանք ասել են, որ շարունակելու են աջակցել մեզ։ Ազգյանն շնորհակալություն եմ հայտնում բոլոր աջակցող երկրներին, ասել է Էրդողանը։ Թուրքիայի ղեկավարը նշել է, որ որոնողափր քարական աշխատանքների մասնակցում են 18 երկրների ներկայացուցիչներ։ Կահրամանմարաշում տեղադրվել է Ադրբեջանի արտակարգ իրավիճակների նախարարության շարժական դաշտային հիվանդանոցը։ Հիվանդանոցում կաշխատի արտակարգ իրավիճակների նախարարության 41% բաղկացած բուժազնակազմը։ Այս մասին հայտնել են Ադրբեջանի ԱԻՆ-ի մամուլի ծառայությունից։ Արտակարգ իրավիճակների նախարարության արագարձակման փրկարարական ուժերը անդադար շարունակում են որոնափրկարական գործողությունները և եղբայրական երկրում տեղի ունեցած հզոր երկրաշարժի հետևանքների վերացնողությամբ աշխատանքները։ Հեռախոսազրույցը տեղ ունեցել Ադրբեջանի առողջապահության նախարար Թեյմուր Մուսայևի և նրա թուրք գործընկեր Ֆահրեդդին Քոջայի միջև։ Նախարարության մամուլի ծառայությունից հայտնել են, որ հեռախոսազրույցի ընթացքում Թեյմուր Մուսայևը իր թուրք գործընկերոջ հայտնել է, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանրահավաքականի համաձայն Բաքվում և այլ քաղաքներում, ինչպես նաև Նախճավանի Հնավոր Հանրապետությունում տեղակայված բուժհաստատությունները նախապատրաստվել են Թուրքիայում երկրաշարժից զոհվածների բուժմանը։ Դրա համար բուժհաստատություններում հատկացվել է 2000 մահճակալ։ Ընդ երկում ադրբեջանցի բժիշկները պատրաստ են բուժօգնություն ցուցաբերել դժասների բուժման հարցում, ասել է Թեյմուր Մուսայևը։ Երկրորդ օրը Մոսկվայում բնակվող ադրբեջանցները մարդասիրական օգնությունը ցուցաբերում Թուրքիայի երկրաշարժից զոհվածներին, բերելով Թուրքիայի Հանրապետության դեսպանատան տրամադրված ցուցակում նշված անհրաժեշտ իրեր, ինչպես նաև ցարիկներ ու խաղալիքներ ընդրում հուշատախտակի մոտ։ Մոսկվայի ադրբեջանցների տարածաշրջանային ազգային մշակույթային ինքնավարության խորհրդի նախագահ Բախտիար Հասանովը հանդիպել է Ռուսաստանում Թուրքիայի դեսպան Մեհմեդ Սամսարի հետ։ Հանդիպան ընթացքում Հասանովը խոսել է Թուրքիայեն օգնություն ցուցաբերող ադրբեջանցների մասին, վերահայնակեցնել անմիջապես ֆունկցիոն Հասան։ Մենք պարտավոր ենք այս օրերին լինել Թուրքիայի կողքի ընդգիսել նրա վիշտը և ցուցաբերել հնարավոր ցանկացած օգնություն։ Այդ նպատակով արդեն ես ձեռնարկվել են մի շարք կոնկրետ քայլեր։ Նախաձեռնություններն իրականացում շարունակելու մարդասիրական օգնություն, ասել է Բախտիար Հասանովը։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունում տեղի ունեցել լայնված կազմով կոլեգիայի նիստ, որի մասնակցել են նախարարության կոլեգիայի անդամները և կառուցվածքային ստորաբաժանումների ղեկավարները։ Նիստի սկզբում Եկրոպե լրության փարգել են եղբայրական Թուրքիայում ավերիչ երկրաշարժ հետևանքով զոհվածների հիշատակը։ Նրանցական խոսքում նախարար Ջեյհուն Բայրամովը խոսել է հետկոնֆլիկտային շրջանում արտաքին քաղաքականության ոլորտը մի հայտ եկած նոր իրողությունների և մարտահրավերների մասին։ Չնայած Սրտաշունչ եղանակին Խանքենդի Լաչան ճանապարհին բողոքի ակցիան ընդդեմ Ադրբեջանի Ղարաբաղի տնտեսական շրջանում օգտակար հանածոների հանքավարիերի ապօրինի շահագործման շարունակվում է արդեն 60 օր։ Եկու ակտիվիստներ, ինչպես ցույցի առաջին օրերին, շատ ակտիվ են դրսևորում ամուր կամք և հաստատակամություն։ Նրանց տրամադրում է քնելու տեղ, տաք սնունդ։ Ցույցի ընթացքում պահպանվում են անվտանգության կանոնները, հիշերվա ընթացքում միջադեպեր չեն գրանցվել։ Եկու ակտիվիստները ավանդաբար օրը սկսել են Ադրբեջանի պետական նոր ներքի կատարման, որին հաջորդել են հայրենասիրական երկեր։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։
Ակումբ եւ աբշորոնի թերակղզում սպասվում է հիմնականում տացություն եւ ջան։ Ուժեղ Հուսեին Արեմեդյան կամին օրվա երկրորդ կեսին կհանդարտանա։ Օդի Ջերմաշյանը գիշերը կազմի 02 աստիճան, ցորցերը մինչեւ 1 աստիճան տաքություն։ Ադրբեջանի շրջաններում սպասվում են տեղումներ տացություն, որոշ շրջաններում ջան։ Արեմեդյան կամին տեղ-տեղ կուժանա։ Օդի Ջերմաշյանը գիշերը կազմի 04 աստիճան, ցերեկը 4-7 աստիճան տաքություն։ Լեռնային գիշերը 10-15, ցերեկը 3-8 աստիճան ցուրտ։ Շուշա, Խոջալու, Խոջավենդ, Խանքենդիում 2-5 աստիճան ցուրտ, Աղդամ, Ֆիզուլիում 1 աստիճան ցրտից մինչև 3 աստիճան տաքություն, Ջեբրայել, Զանգիլան, Գուբատլիում 2 աստիճան ցուրտ, Իսլաչինում եւ Քելբաջարում 5-7 աստիճան ցուրտ։ Արյուն 2 ու 7 FM